Բարև ձեզ հայրենակիցներ, սա Փափուկուշ հաղորդաշարն է։ Վերջերս ես մի ֆիլմ հանդիպեցի, որ ինձ դրդեց այս հաղորդմանը։ Բանն այն է, որ այսօր Բաքուն իրականացնում է տարատեսակ դատական բեմականացումներ, որտեղ փորձում է հայ մարդուն, հանձինս Վագիֆ Խաչատրյանի ներկայացնել որպես ահաբեկչի, որպես Խոջալուի ջարդերի մասնակից կամ մի այլ տարածքում ուրեմն հայ ադրբեջանցի կոչվածների ջարդերի մասնակից։ Նմանատիպ ուրեմն կեղծիքը Ադրբեջանը այսօր որպես մեծ ուրեմն քարոշչական գործիք օգտագործում է ընդդեմ հայության։ Այսինքն հերիք չէ, որ Ռուսաստանի հետ Արցախի 120,000 հայերին տնավեր արեցին եւ քշեցին Արցախի այդ բեկորից անշուշտ Ամերիկայի Միացյալ Նահանգների նաեւ հովանավորությամբ, հիմա Ադրբեջանը շատ ակտիվ փորձում է ամբողջ այդ բռնի տեղահանությունը արդարացնել եւ ներկայացնել իրեն հարմար գույներով եւ ուրեմն ձևաչափով։ Կոնկրետ այդ ֆիլմը ուրեմն մի քանի զուգահեռ գաղափարներ է անմիջապես լուծում։ Ասենք, որ ֆիլմը բավական փոքր տևողության է, ընդամենը 4 րոպե, բայց այդ 4 րոպեի մեջ Կասպից արևմուտքում տեղավորված թուրքական ցեղասպանական այդ գործիքը կարողանում է խտացված արտահայտել մի շարք նյութեր։ Առաջինը իսկույն դեմ է տալի այն նախադասությունը, որ ուրեմն Լեռնային Ղարաբաղում ինչ որ հայեր էին ճղտվել բնակվելու եւ հիմա իրենք կամավոր հեռացան այդ տարածքներից, ընդ որում ձերքի հետ նաեւ այսպես խրախուսում է իր ադրբեջանա-օսմանական եղբայրներին, որ ադրբեջանա-օսմանական եղբայրների հովանու ներքո ուրեմն Լեռնային Ղարաբաղից հայերը խաղաղ բնակիչները հեռացան եւ հեռացման ընթացքում տալիս է կադրեր, որտեղ ցույց է տալիս, թե ինչպես իր Օսման եղբայրները ցույց են տվել աշխարհին մեծագույն մարդասիրություն, միտեղ երեխայի թշեր են պատչում, իբրև հայ երեխայի, միտեղ հայ երեխային ուտելիք են տալիս, միտեղ ջուր են տալիս, միտեղ ինչ-որ տատիկ են բռնացրել, որին մի բաժակ ջուր են տալիս, եւ իրենք փորձում են իրենց այս մարդասիրությունը իսկույն դեմ տալ այդ 4 ֆիլմ ռոպեանոց ֆիլմի մեջ, ու դրան զուգահեռ տանում են հաջորդ կեղծիքը, տանում են այն կեղծիքը, որ տեսեք ինչքան մարդասեր է Օսմանը, իսկ ինչ դաժան էր հայը Խոջալույում։ Խոջալույի թեման շատ դաժան թեմա է, որը մենք թույլ տվեցինք, որպեսզի Մերսկասպյան ցեղասպանական այդ գործիքը կարողանա հակահայ քարոզ տանել, դրա միջոցով եւս ստեղծել այնպիսի կեղծ պատմություն, որ իբրև թե հայությունը օկուպանտ էր, հայերը ագրեսոր էին եւ իրենք իրականացրել են ցեղասպանություն 1988 թվականի փետրվարի 26-ից 29-ը Սումգայիթի օրերն են, 1992 թվականի փետրվարի 26-ին Ադրբեջանի իշխանապողության թեժ խառնարանում Ադրբեջանը ոչնչացրեց թուրք մեծխեցիցներին Խոջալույում, ընդ որում ավելի շուտ Խոջալույից տեղափոխված թուրք մեծխեցիցներին աղդամի մատուցներում, եւ այդ ուրեմն իրավիճակը անընդհատ ուրեմն Մերսկասպյան ցեղասպանական այդ գործիքը աշխարհին մատուցեց որպես ցեղասպանություն հայերի կողմից ադրբեջանցիների նկատմամբ, եւ կեղծիքը այնքան մեծ էր եւ այնքան ինտենսիվ էր ուրեմն Բաքուն այդ կեղծիքը շրջանառության մեջ դնում, որ նա նույնիսկ Իսրայելի հետ իր ջերմ հարաբերությունները վերահաստատելու համար Իսրայելի նախագահական անտառում բացեց Խոջալու 613 ծառուղին։ Ինչու 613? Իրենք պնդում են, որ այնտեղ զոհվել են 613 ուրեմն ադրբեջանցիներ, 613-ը հիշեցնեմ, որ նաև ուրեմն հրեա ժողովրդի Սուրբ գրքի ուրեմն պատգամների թիվն է։ Հիմա անդրադառնամ նորից ֆիլմին։ Ուրեմն կեղծիք քարոզող այդ ֆիլմում
խնդրում եմ օպերատրից ցույց տալ առաջի լուսանկարը։ Դրված է նաև այս կադրը։ Այս կադրը, որտեղ մենք տեսնում ենք, որ հայ զինվորը, կոմանդոսի վարորդ Քաջիկը, ուղեկցում է Խոջալուի խաղաղ բնակիչներին, թուրք մեսխետիցիներին կամ մահմեդականացված վրացիներին, բացված ուրեմն միջանցքով դեպի Աղդամ։ Սակայն իրենք այս կադրը ցույց են տալիս, որ իրենք իրենց են, իրենց խաղաղ բնակիչներին են ուղեկցում և զուգահեռաբար ցույց են տալիս, որ տեսեք, այ հայերը ուրեմն Լեռնային Ղարաբաղից հեռանում են մեքենաներով, իրենց ունեցվածքով, իրենք մարդասիրական օգնություն են ցուցաբերում, իսկ Խոջալուից ադրբեջանցները իբրև թե փախել են ոտաբոբիկ, ուրեմն ծանր իրավիճակում։ Ուրեմն հետաքրքիր է անդրադառնալ այն փաստին, որ Խոջալուի այս կեղծիկը զուգահեռաբար էլի հայտնվում են կադրեր, ասենք Շահումյանի հայաթափման կադրերն են իրենք դնում, որպես ուրեմն տուժած ադրբեջանցիների մասին կադրեր, այսինքն իրենք չեն խորշում որևէ կեղծիկից, միայն ֆիլմը կարողանան խտացնել, ինտենսիվացնել և սրտաճմլիկ ինչ-որ կադրեր դնել, կարևոր չէ, թե ինչքանով են իրենք կեղծում իրողությունը։ Եվ ամենակարևորը, որ այդ ֆիլմում խոսվում է, որ իբրև հայերը այնտեղ դաժանաբար նույնիսկ դիակներն են փչացրել ադրբեջանցիների, և ամենակարևոր հանգամանքը, ֆիլմը վերջանում է նրանով, որ ֆիլմի վարողը, հիմնական այդ խոսողը ասում է, որ Օսմանները այնինչ որ սկսել են, երբևէ կանգ չեն առնում, նրանք հասնում են միջև վերջին, այսինքն ֆիլմի մեջ սկզբից և միջև վերջ գնում է նաև այս պառնալիքը, որ Օսմանները գիտեն ինչ են ուզում և ուր են տանում, այն որ Օսմանները գիտեն ինչ են ուզում, մենք դա տեսնում ենք, այն որ հայերը չգիտեն ինչ են ուզում, սա էլ ենք մենք տեսնում։ Ինձ հանդիպեց Մարաղայի մասին մի վավերագրական ֆիլմ, որը տեղադրված է Ղարաբաղ ռեկորդսի ուրեմն կայք էջում, և տարօրինակ ձևով Ղարաբաղ ռեկորդսը ընդամենը 2000 ուրեմն իրենք վիարկած անձ ունի, և այդ ֆիլմը 4 տարիների ընթացքում ընդամենը 410 դիտում ունի։ Մենք այսօր կարող ենք ցանկացած սկանդալային ինչ-որ մի բան հայտարարել և դրատակ 100,000-ներով դիտումներ ենք ապահովում։ Իսկ Մարաղայի վավերագրական այդ ֆիլմը ընդամենը 4 տարում 710 դիտում է ապահովել։ Սա է պետության քաղաքականությունը, սա է մեր քաղաքական վերնախավի քաղաքականությունը։ Այն, որ Խոջալուի մեծ կեղծիկը, Մերձկասպյան թուրքը փորձել է և կարծես թե հաջողել է փաթաթել մեր վզին, պատճառը ոչ թե այն է, որ գլխակեր Իլհամը պարտաճանաչ տնային աշխատանք է անում, գիտի ինչ է ուզում և համակարգված է աշխատանքը տանում, այլ նաև այն, որ հայկական կողմը համակարգված ոչինչ չի արել։ Խոջալուի կեղծիկը կարիք ունի ժխտման նաև այսօր, որովհետև Բաքվում հայ մարդ է դատվում, և դա միայն Վագիֆ Խաչատրյանը չի դատվում։ Կեղծ այդ դատավարության մեջ Բաքուն դատում է մի ողջ հայություն, նրան նսեմացնում է, նրա կենսունակությունն է կասկածի տակ դնում, կասկածի տակ է դնում արդյոք հայությունը, ունակ է ոտքի կանգնելու և թոթափելու այդ կեղծիկը։ Մենք ունակ ենք Խոջալուի կեղծիկը թոթափելու, այո, մենք ունենք, օրինակ, գիտությունների ազգային ակադեմիա, նրան հարակից բազմաթիվ ինստիտուտներ, մենք ունենք այլ հետազոտական օջախներ, ունենք համասարաններ, տարատեսակ հայոց պատմության ամբիոններ, բայց եկեք մտնենք այդ ամբիոնները, մտնենք գիտահետազոտական այդ ինստիտուտները, ակադեմիական ինստիտուտները, և կպարզենք, որ 30 տարում հայ գիտնականին ավելի շատ հետաքրքրել է, թե ինչ արագությամբ է Վարդան Մամիկոնյանը վազվզում Տղմուտ գետի ափին, քան թե հետաքրքրվել են ինչ էր Սումգայիթը, ինչ էր Բաքուն, ինչ էր Կիրովաբադ Գանձակը, ինչ էր Մարաղան, ինչ էր Խոջալուն, և պայքարել են դրա դեմ, այսինքն ստացվում է, որ մեր բյուջեից սնվող այս կենտրոնները որևէ քայլ, որևէ քայլ անգամ չեն արել պետական անվտանգության հարցերը ապահովելու համար, իսկ սրանք ազգային պետական անվտանգության հարցեր էին, ուր էին նաև իշխանավորները,
տպավորություն կա, որ արտաքին պատվերի տակ դե ով պետք է վճարեր, որպեսզի նմանատիպ թեմաներ քննարկեն, կամ Ռուսաստանը, կամ Սորոսը։ Իսկ միայն հայրենասիրությամբ գործեր չեն արվել։ Եվ դրա համար էլ Խոջալուի կեղծիքը մինչ օրս մեր վզին է փաթաթված։ Խոջալուն կեղծիքը իր մեջ արդեն երկու կետ ունի։ Առաջինը, որ ողբերգությունը տեղ է գտել ոչ թե Խոջալուին, այլ Աղդամի մատույցներում։ Եվ երկրորդը, որ Խոջալու կոչվածը կամ այդ ողբերգությունը իրողություն է դարձել հենց ադրբեջանցիների պատճառով, հենց նրանց ներքաղաքական թեժ պայքարի արդյունքում։ Եվ դրա մասին են վկայում բազմաթիվ լրագրողներ, բազմաթիվ փորձագետներ։ Հիշեցնենք, որ 1992 թվականի փետրվարին Ստեփանակերտը եւ ընդհանրապես լղիմը արտաքին աշխարհի հետ որևէ կապ չուներ։ Այնտեղ տոտալ շրջափակում էր, միայն օթային կապ կար եւ այն էլ շատ քիչ։ Բազում արտասահմանյան լրագրողներ տվել են իրենց վկայությունները, որ Ստեփանակերտը ավերվածությունների մեջ էր։ Եվ Ստեփանակերտից անընդհատ հրետակոծում էին Խոջալուից, Շուշիից եւ Աղդամից։ Մի քանի այլ կրակակետեր արդեն հայերը ինքնապաշտպանական մերջոկատները լրացրել էին, սակայն Խոջալուն, Շուշին եւ Աղդամը շարունակական ավերում էր Ստեփանակերտը, եւ հայերը խնդիր դրեցին Խոջալուն լրացնել։ Դրա համար իրենք կանխավ հայտարարել են, ուրեմն, խաղաղ միջանցքի մասին, որի վկայությունը տալիս են նաև այդ ժամանակ Խոջալուի քաղաքապետը։ Նա վկայել է, եւ կան այդ ֆիլմերը, որ ուրեմն հայերը տվել են միջանցք, որով պետք է ազգաբնակությունը դուրս գալ։ Խնդրում եմ երկրորդ նկարը։ Այստեղ դուք տեսնում եք Խոջալուն, Ստեփանակերտը, Աղդամը եւ կարմիր այն խաչը, որ արված է, ցույց է տալիս, որտեղ տեղ է գտել ամբողջ այդ ոչրագործությունը, իսկ սլակը ցույց էր տալիս, թե ինչպես են մարդկանց տեղափոխել։ Խնդրում եմ հաջորդ լուսանկարը, երրորդը։ Այստեղ ես բերել եմ, ուրեմն, Այաս Մուտալիբով, Յակուբ Մամեդով, Էնուլա Ֆաթուլայևը, Չինգիզ Մուստաֆայևը։ Ուրեմն, Այաս Մուտալիբովը երկու հարցազրույցներում վկայում է, որ Խոջալուն բացառապես իրականացվել է իրեն գահանկեց անելու համար որպես առաջին նախագահի։ Դրա մասին է նաև վկայել լրագրող Էնուլա Ֆաթուլայևը։ Էնուլա Ֆաթուլայևը նաև նշում է, որ Խոջալույում մի հավ ու մի կով, մի ոչխար անգամ չէր մնացել, բոլորը դուրս էին բերել, բացի խաղաղ բնակիչներից։ Յակուբ Մամիդովը, որպես Խոջալուի քաղաքապետ, նույնպես վկայել է, որ հայերը տվել էին միջանցք խաղաղ բնակիչներին դուրս հանելու համար։ Չինգիզ Մուստաֆայևը այն լրագրողն էր, այն ազնիվ լրագրողը, որը իր մահկանացուն կնքեց, որովհետև ինքը ազնիվ լրագրող էր, եւ եկավ եւ տեղում պարզեց, որ դիակների հետ խաղացել են ադրբեջանական զինվորականները, որովհետև դիակները ինքը հայտնաբերել էր բացառապես ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող Աղդամի մոտակայքում, եւ այնտեղ հայ զինվորական լինել չէր կարող։ Իր անկեղծ, ուրեմն, հայտարարությունների հետևանքով նրան շատ արագ ոչնչացրին։ Հաջորդ կարդերը խնդրում եմ։ Սրանք, ուրեմն, այն Խոջալուից փախած բնակիչներն են, որոնք մանրակրկիտ վկայել են, թե ինչպես իրենց խանգարում էին ժողճակատի անդամները, որ իրենք դուրս գան Խոջալուից, եւ ենթադրվում է, որ ինչ որ մի պահ մարդիկ, երբ որ փորձել են դուրս գալ Խոջալուից, նրանց Աղդամի մատուցներում շեղել են ուղությունը, տալով կեղծ լրատվություն, եւ մարդիկ ընկել են Աղդամի այդ մատուցներում ոչրագործության այդ բերանը։ Ասեմ, որ Խոջալու, ուրեմն, երբ որ հայերը մտան Խոջալու, այնտեղ մոտավոր 700 բնակիչ տեսան, որոնց բերեցին Ստեփանակերտ, եւ այնուհետեւ կարմիր խաչի օգնությամբ այդ մարդկանց վերադարձրին ադրբեջանական կողմին։ Եվ այս մարդիկ մանրակրկիտ վկայել են, թե ինչպես իրենց արգելում էին դուրս գալ տարածքից։ Ավելին, իրենք վկայում են, որ ադրբեջանցիներին թույլ են տվել դուրս գալ Խոջալուից, իսկ թուրք մեծխեցիների դուրս գալը Խոջալուից առանձնապես արգելափակվել է։ Հաջորդ կադրը խնդրում եմ։
Այստեղ բերվել է ուրեմն լրագրողներին, կինոռեժիսորներին, որոնք անմիջապես մասնակցել են Աղդամի մոտակայքում թուրք մեծխեցիցիների նկատմամբ իրականացված ոչռագործության փաստը, մանրակրկիտ հետազոտել են, տարել են լրագրողական հետաքննություն, և դրա մասին, որ Խոջալուն բացառապես կամ Աղդամ ուրեմն ոչռագործությունը բացառապես ադրբեջանական ներիշխանական ուրեմն ոչռագործություն է, իրենք բոլորն էլ դրա մասին վկայել են, և ավելին ուրեմն ֆիլմեր են պատրաստել դրա մասին վկայող։ Ես ուզում եմ հետևյալը ձեզ ասել, որ եթե մենք այսօր Խոջալուի կեղծիքը շարունակական փորձում ենք ուրեմն շրջանցել, ձևանել, որ չկա նման կեղծիք, ապա Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ մեր կենսունակությունը ասես թե կասկածի տակ է։ Այսօր ես հուսով եմ, որ հայկական կողմը կփորձի Խոջալուի կեղծիքը ուրեմն կոտրել, իսկ դրա համար պետք է աշխատանք տանեն նույն գիտությունների ազգային ակադեմիան, նրա հարակից ինստիտուտները, մեր գիտահետազոտական կենտրոնները համալսարաններում և տարատեսակ ինստիտուտներում։ Ես երբևէ չեմ տեսել, որ գիտությունների ազգային ակադեմիան օրինակ կազմակերպի գիտաժողով ինքնապաշտպանության կամ հայրենազրկման հարցերով։ Ես 2 տարի առաջ մի նամակ հղեցի գիտությունների ազգային ակադեմիա, որ խնդրում եմ կազմակերպել գիտաժողով հայրենազրկում և ինքնապաշտպանություն թեմայով, ստացա դրական պատասխան, բայց մինչ օրս այդպես էլ ես չհասկացա, թե իմ նամակը, որ ակադեմիական ինստիտուտին է մակագրվել և որ ինստիտուտներ պարտավոր այդ աշխատանքը կատարել, դրա համար էլ այդ գիտաժողովը մինչ օրս տեղ չի գտել։ Մենք կարիք ունենք և պարտավոր ենք ոչ միայն ադրբեջանական կեղծ պատմությունների դեմ պայքարել գոնե այսօր, այլ նաև փորձել նախաձեռնությունը մեր ձեռքը վերցնել։ Ես տեսնում եմ, որ Իլհամը իր ուրեմն ակտիվությամբ նաև անշուշտ այն համակարգով, որ իրեն տանում է, կարողանում է անթատ թեմաներ փոփոխել և դեմ տալ հայկական կողմին։ Եկեք տեսեք, որ այսօր արդեն կանգնած ենք Հայաստանի ինքնիշխանության խնդրի առաջ, Հայաստանի տարածքային ամբողջականության խնդրի առաջ։ Մենք ընդամենը Արցախի խնդիր ենք լուծում։ Ինչպես եղավ, որ Իլհամը Արցախի խնդիրը հիմա փորձում է համոզել մեզ բոլորիս, որ արդեն լուծված է, անշուշտ Կրեմլում նստած իր բարեկամների նաև օգնությամբ, և ոչ միայն Կրեմլում, Անկարայում ու Թել Ավիվում նստած իր բարեկամների օգնությամբ, և հիմա արդեն դեմ է տվել Հայաստանի խնդիրը։ Իսկ հայկական քաղաքական վերնախավը, ես որքան հետևում եմ քաղաքական վերլուծություններին, կարծես թե արդեն Արցախի խնդիրը մոռացել է։ Մոռացել է, որ մենք ամեն ինչ, նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հարցը բարձրացրել ենք Արցախյան շարժման հիմքերում։ Այսինքն միայն Լեռնային Ղարաբաղի ազատագրման շարժումն էր, որ մոխրի տակից հանեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հարցը, և դրանք իրար հետ կապակցված են։ Եվ սխալ է այն միտումը, որ ասել չի եղել Արցախյան շարժում, այլ պարզապես եղել է ինքնիշխանության խնդիր։ Ոչ, եղել է Արցախյան շարժում, եղել է ցեղասպանության կանխարգելում լղիմի մատույցներում, եղել է ազատագրված տարածքներ, ազատագրում ուրեմն գաղութացումից, և եղել է Արցախի Հանրապետության ուրեմն միացման միտում, դեֆակտո միացումը տարել ենք, իրավական դաշտում մենք չկարողացանք այն ապահովել, և Արցախի շարժումը ինքն էր, որ իր ակունքներում բարձրացրեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հարցը, որովհետև ակնհայտ էր, որ Սումգայիթում հայը պաշտպանված չէ, որ Բաքվում հայը պաշտպանված չէ, Գանձակում հայը պաշտպանված չէ, Լղիմում հայը պաշտպանված չէ և Ստեփանակերտում, և պաշտպանությունը հնարավոր էր անել միայն ինքնիշխանության կառուցման, սերտման և նրա ստեղծման պարագայում, և այդպես էլ հայություն արեց 1991 թվականից սկսած։ Այլ հարց է, որ
այդ ինքնիշխանությունը առաջին իսկ օրերից ծախվեցին, ծախվեց այդ ինքնիշխանությունը, այո, նա դրվեց այլ ռելսերի վրա, օտար իր ռելսերի վրա, օտարը տարավ մեր ինքնիշխանության զարգացման ու ամրացման հարցերը, պատահական չէր, որ անտառներում զոհվեցին Լեոնիդ Ազգալդյանը, Մոնտեն և մեր այլ ինտելեկտով ազատամարտի ցեղասպանությունը կանխարգելած հայերը, դրանք պատահական չէին, որովհետև այդ մարդիկ, եթե հասնեին Երևան, նրանք ինքնիշխանությունը դնելու են հայկական ռելսերի վրա, պահելու են հայկական ռելսերի վրա, իսկ օրվա գործող իշխանություններին դա ձեռք չէր տալիս։ Այնուհետև եկավ 1997 թվականի հոկտեմբերի 27-ը, 98 թվականի հոկտեմբերի 27-ը, նույնպես ոտնձգություն էր հայկական ինքնիշխանության դեմ, որովհետև հանկարծ ու պարզվեց, որ մեր ազգային ժողովում կան մարդիկ, որոնք ինքնիշխանության պահապաններ են, և նրանց ոչնչացնել էր պետք, ոչնչացրին գործող իշխանությունների ամիջական հովանավորությամբ, և այսպես շարունակ, և անընդհատ մեր ինքնիշխանությունը դրել են կասկածի տակ, և այսօր մենք այո կանգնած ենք աղետի առաջ, սակայն մեր ռեսուրսները ինքնիշխանությունը վերականգնելու և կրկին ոտքի ծնկած վիճակից ոտքի կանգնելու, այո, մենք ծնկած ենք, ոտքի կանգնելու մենք դրա ռեսուրսները չենք սպառել, և այսօր 110-120 հազար Արցախի հայերը, որ պատասպարվել են Հայաստանի Հանրապետության սահմաններում, մենք պարտավոր ենք նրանց համար ապահովել վերադարձ դեպի հայրենիք, ընդ որում ինքնորոշված հայրենիք։ Քիչ է ասել, որ Ամերիկան հովանավոր էր, որպեսզի Արցախի հայերը դուրս գային Արցախից, դա խնդիր չէ, Ամերիկայի նման դիրքորոշումը բացառապես կախված էր հայկական դիրքորոշումից, որտեղ 30 տարիներ մենք մեր ինքնիշխանության, ուրեմն ռելսերի ուղղությունը խախտելով թույլ էինք տվել Ամերիկային, որ այսօր նա հովանավորի նաև Ռուսաստանի և Բաքվի կողմից, Կրեմլի ու Բաքվի կողմից և Անկարայի կողմից 110 հազար արցախցիների բռնի տեղահանումը Արցախից։ Այսօր ծանր են նայել կադրերին, թե ինչպես հայակեր, գլխակեր Իլհամը քայլում է Ստեփանակերտում կամ ինչպես նա քայլում է կառավարության շենքում Ստեփանակերտի, պատուհաներն է բացում, փակում, ընդ որում շատ իր մակարդակով, այսինքն լինելով այդ ցեղասպան գործիքի հանդիսացող այդ պետության նախագահը, ինքը անթաքույց, այսպես կարելի ասել, անպատիժ, վստահ, իսկույն տարածում է հայատյացություն, պատուհանը բացելով, որ հայի հոտը այստեղից հեռանա։ Իսկ մենք սրադեմ կարող ենք պայքարել և նրան զսպել միայն մեկ ձևով, միաբանվելով և ինքնիշխանության գաղափարի շուրջ միաբանվելով և աշխատելով։ Մեր ինքնիշխանությունը մենք պետք է դնենք հայկական ռելսերի վրա, մենք պետք է հանենք ռասաթրքական վերահսկողության ուրեմն դաշտից, և մեր ինքնիշխանությունը պետք է դնենք հայկական ռելսերի վրա։ Թե որքանով գործող այսօր իշխանությունները դրան ի վիճակի են, ես խիստ հասկացում եմ, որովհետև եթե այսօր գործող իշխանությունները հասկանային, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը ուղիղ կախված է հայաբնակ Արցախի գոյությունից, նրանք որևէ սպառնալիքի տակ անգամ չէին հայտարարի, որ Արցախը Ադրբեջանի տարածք է։ Ակնհայտ է, որ իրենք սպառնալիքի տակ են դա արել այդ հայտարարությունը, որը իհարկե հակասահմանադրական է, սակայն իրենք դրանով կարտ բլանշ տվեցին, որպեսզի և Ամերիկան հովանավոր կանգնի, որպեսզի Արցախից 110 հազար հայերի բռնի տեղահանեն Արցախի տարածքներից դուրս։ Ինքնիշխանությունը կարևոր գործոն է։ Հայությունը իրավունք չունի լուծվելու աշխարի ժողովուրդների մեջ և փոշիանալու։ Միայն ինքնիշխանությունը կպահպանի հայ ժողովրդին, ընդ որում նրա կենսատարածքի վրա, նրա կենսատարածքի թեկուս վերջի բեկորի վրա։ Աշխարի նույնիսկ մագնիսական բևեռներն են իրենց տեղերը փոխում, աշխարում տեղափոխություններ,
հնարավոր է մեծ աղետներ շատ ավելի շատ կարող են լինել եւ ինքնիշխոր ինքնորոշման մեր գաղափար ինքնորոշման մեր միաբանման առանցքը մեր փրկության առանցքը կդառնա ցանկացած պարագայում անկախ նրանից բևեռներ կփոխվեն բևեռներ կվերանան նոր բևեռներ կձևավորվեն նոր վերահսկողության տարածքներ կձևավորվեն թե ինչպես ինքնորոշման մեր գաղափարը պետք է դառնա հիմնական առանցք եւ այսօր մեր քաղաքական վերնախավը պարտավորություն ունի խոսելու հայության ինքնորոշման ուրեմն գաղափարի պահպանման նրա իրականացման ռեալիզացման ամրացման մասին բայց նորից եմ կրկնում մեր ինքնորոշումը հնարավոր է ամրացնել միայն եւ միայն այն պարագայում երբ որ մենք անընդհատ ցանկացած քաղաքական սեղանի լինի դա բանակցային քննարկման անընդհատ խոսենք հայաբնակ Արցախի մասին Արցախի հանրապետությունը դե ֆակտո եւ դե յուրե գոյություն ունեցող պետություն է սակայն այդ պետությունը ջախջախել են ի հեճուկս միջազգային հազարումի օրենքների կոնվենցիաների եւ այդ պետականությունը այդ պետությունը իրավունք ունենք վերականգնելու նույն տարածքների վրա ինչպիսին ինչպես որ ջախջախել են եւ սրա համար մենք այսօր իսկ պետք է լծվենք այդ գործողություններին սակայն դրա համար ես նորից սկսում եմ անդրադառնում եմ իմ զրույցի սկզբին մենք պարտավոր ենք տանել քարոշչական լայն աշխատանք ամոթ է որ Ղարաբաղ ռեկորդս կայքեջում Մարաղայի ֆիլմը 4 տարում ընդամենը 710 դիտում է ապահովել իսկ ցանկացած սկանդալային ինչ որ հայտարարություն 100 հազարներով դիտում ունի մենք պարտավոր ենք քարոշչական մեքենան մեր լծել մեր քարոշչական մեքենա չունենք էլ ստեղծենք եւ լծենք եւ այնտեղ խոսենք Սումգայիթից խոսենք Խաչիսարից Չարդախլուի դեպքերից Սումգայիթի դեպքերից Բաքվից ու Գանձակից Մարաղայից Հադրութից Շուշիից Հադրութի շրջանի ցեղասպանական գործողություններից խոսենք Խոջալուի կեղծիքի մասին խոսենք Աղդամի մոտ թուրք մեսխեցիների նկատմամբ իրականացված ոչռագործության մասին սա անհրաժեշտ կայլ է սրանով ենք մենք միայն աշխարհին ստիպելու որ լսի Արցախի հանրապետության գոյության վերականգնման մասին որովհետև տեսեք վերջերս ուրեմն Գերմանիայից մի հայ ինձ ասում է տարօրինակ ձևով գերմանական իշխանությունները իրենց ուշադրությունը սկսել են դարձնել հայկական կողմի վրա այո ինչու ես դրա պատասխանը ունեմ որովհետև հայկական փոքր կոլեկտիվներ ոչ համայնքային նույնիսկ Գերմանիայում շատ ակտիվ են աշխատում, շատ գրագետ ու կազմակերպված։ Փոքր գործողություններ, բայց թիրախային, հարվածող աշխատում են միջազգային կառույցների հետ, հղում են տարատեսակ նամակներ։ Նրանց հայտարարությունների նկատմամբ կատարում են դիտողություններ, շատ գրագետ ու կորեկտ։ Եվ այդ միջազգային կառույցները լսում են նրանց դիտողությունները, նրանց ուրեմն առաջարկները։ Եվ այսպես քիչ-քիչ առանց Գերմանիայում հայկական դեսպանատան աջակցության հայկական փոքրիկ այդ օջախները ողջ Գերմանիայում աշխատում են պրոհայկական, բացատրում են ինչ բան է Հայաստանը, քարտեզի վրա որտեղ է գտնվում, ինչ բան է Արցախը, ինչու Արցախի հանրապետություն, ով է ագրեսոր, ով է ցեղասպան։ Ով ում է մորթում, ինչու արցախցին չի կարող ապրել թուրքի հետ մի տանիքի տակ։ Եվ այսպես շարունակ։ Եվ այո, նրանք կարողացել են Բերլինի քաղաքական դաշտում փոփոխություն մտցնել, պրոհայկական, հայամետ։ Այսինքն քարոշչական մեքենան մենք պետք է ստեղծենք, մենք պետք է ամրացնենք եւ աշխատացնենք։ Եվ օր առաջ Խոջալուն մենք պետք է շխտենք։ Աղդամի մատույցներում իրականացված ադրբեջանական այդ ոչռագործության փողը մենք պետք է բարձրացնենք եւ ի լուր աշխարհի ցույց տանք ինչ բան է Խոջալուի կեղծիքը տեսել եք որ մեր գիտությունների ազգային ակադեմիան ասենք հրավերի գիտական ժողով ընդ որ միջազգային հրավերներ տա ասի եկեք փորձագիտական հետազոտություններ անեք եկեք ուսումնասիրեք ինչ բան է Խոջալուի կեղծիքը եւ ինքներդ կբախվեք թե ինչպես է Բաքուն իր կեղծիքներով ապականում ողջ աշխարը սա է հարցը որ մենք նմանատիպ աշխատանք չեն կարել մինչ օրս իսկ պարտավոր ենք եւ այն որ այսօր Վագիֆ Խաչատրյանը
Ակամա դարձել եմ կեղծ դատական թատերական բեմականացման օբյեկտ, դա խոսում է, որ հայ ժողովրդին այսօր Բաքվում համալիր ամբողջովին նսեմացնում են, կասկածի տակ են դնում հայ ժողովրդի կենսունակությունը և նրա առաջընթացը իր կենսատարածքի վրա, նրա ինքնորոշման գաղափարի լինելույությունը, նրա ցանկությունը լինել ինքնորոշված և նրա ցանկությունը ունենալ հայաբնակ Արցախ։ Այսօր այսքանը, հայրենակիցներ, շնորհակալություն, ստեսություն։